Են ա գնացի ստացել եմ, տամ ձեզի ու բաժանե կապրեք, տենամ քանի րոպե կապրեք, այդ կամ բան։ 71-ամյա ատիկի Նինան ու ամուսինը միասին 70 000 դրամ թոշակ են ստանում, քիչ առաջ 10 000 դրամի կոմունալներ եմ ուծել, մի այդքան էլ դեղերին կգնա, կմնա 50 000-ը, որով էլ երկու տարեցները պետք է մի ամիս ապրեն։ Ամբողջ տարվա ընթացքում շարունակվող ու դեռևս չնահանջող թանկացումներն առաջին հերթին այսպիսի ընտանիքների ապրուստն են էլ ավելի դժվար դարձրել։ Ձգում եմ մի օր, այսինքն 2000 եմ ծախսում, են մի մնացածն էլ թողնում եմ, հաջորդ անգամ նրա տեղ արդեն կարտոշկա մակարոն դե ապրի։ Այդ այլ է, այժմ առնում են կարտոշկա բան, մակարոն, ձետ, վսյո։ Որ ապրանքների թանկացումն են ամենաշատը զգում, համատարած գնաճի ֆոնին տարեցկինը դժվարանում է մի քանիսն առանձնացնել, ասում է, ամեն ինչը կոմունալներից մինչև հացը։ Վիճակագրական կոմիտեն այսօր գնաճի վերջին ցուցանիշներն է հրապարակել։ Սննդամթերքի թանկացումը շարունակում է երկնիշ մնալ 11.1% նախորդ տարվա համեմատ։ Նոյեմբերի ընթացքում ևս քները բարձրացել են։ Ամենաշատը թանկացած ապրանքների թվում շարունակում են մնալ հացը, միսը, կաթնամթերքն ու ծավալը։ Գնաճի տեմպը թեև մի շարք արտաքին ու ներքին գործոններով պայմանավորված վերջին ամիսներին նվազել է, այսինքն թանկացումներն ավելի ցածր տոկոսներով են շարունակվում, այդուհանդերձ տնտեսագետներն ընդգծում են, գների նվազում սպասել պետք չէ։ Արտաքին աշխարհից գնաճային ճնշումները որոշակի օրեն մեղմվել են վերջին ամիսներին։ Միաժամանակ մենք ունենք որոշակի կարենացում մեր փոխարժեքի առումով, բավականի երկար ժամանակ է, որ 400 դրամի ճանակներում է 1 դոլարը գնանշվում Հայաստանյան արժութային շուկայում, և սա որոշակի գների վրա նվազման ճնշում է առաջացնում, և նախև առաջ իհարկե գնաճի տեսակետից է նվազման ճնշում առաջացնում, դեռ վաղ է խոսել գների այդ վերադարձի մասին։ Բացի այս գործոններից շարունակվող գնաճի վրա ազդել են նաև լոգիստիկ խնդիրները, մասնավորապես Հայաստանն իր գլխավոր առևտրային գործընկեր Ռուսաստանին կապող Վերին Լարսի խցանումները։ Այս պատճառով բազմաթիվ ապրանքների ինքնարժեքն է ավելացել։ Վերնափոխադրողներն անցնող շաբաթներին ահազանգում էին, շուտ փչացող սնունդը տեղափոխել չեն կարողանում, փոխադրումների գները դրա հետևանքով բարձրացել են։ Արդեն իսկ եւս մեկ կոմպոնենտ է, որը ինքնարժեքի վրա դեպի վեր ազդեցություն է ունեցել, եւ սա ցույց է տա նախկին գներին վերադառնալ։ Թոշակառուների թոշակ գործադիրն այս սեպտեմբերից 3000 դրամով բարձրացրեց կենսաթոշակները, ինչը սակայն գնաճի բեռը չզոքացրեց։ Մեկից ավելանալու է նվազագույն աշխատավարձը 68000-ից դառնալով 75000 դրամ։ Միջին կենսաթոշակի 3000 դրամի ավելացումը սպասվում նաև հաջորդ ամառ։ Պաշտոնական կանխատեսումներով Հայաստանը տարին կփակի մոտ 10% գնաճով։ Պաշտոնյաները պնդում են, եթե դրամը դոլարի համեմատ այսչափ թանկացած չլիներ, էլ ավելի մեծ գնաճ կարձանագրվեր։